Ներկայացրեք, խնդրեմ, 30 վայրկյանվա ընթացքում ուղղեք ձեր հարցը, 30 վայրկյան դրեք մոնիտորին։ Բալիկեն Արմեն, ես ունեմ հարց Բորիս Մունազինին։ Դուք այսօր քննադատում եք խաղաղության գործընթացը եւ ասում եք, որ այլ ճանապարհ կար։ Բայց տասնյակ տարիներ հենց դուք եք եղել իշխանության եւ ունեցել եք այդ ճանապարհները իրականացնելու բոլոր հնարավորությունները, եթե ձեր մոտեցումը իսկապես ճիշտ ու արդյունավետ էր։ Ինչու այդ տարիներին չկնքվեց խաղաղության պայմանագիր, ինչու չլուծվեց հակամարտությունը եւ ինչու Հայաստանը չմոտեցավ կայուն խաղաղության։ Այսօր երբ Հայաստանը փորձում է հաստատել, պահպանել խաղաղությունը, ինչ կոնկրետ այլընտրանք եք առաջարկում, որ դուք ինքներդ չեք կարողացրել իրականացրել ձեր իշխանության տարիներին։ Այդ դեպքում ի՞նչն է ձեզ իրավունք տալիս քննադատել ներկայիս խաղաղությունը։ Շնորհակալ եմ հարցի համար, շատ հետաքրքիր հարցադրումներ էին։ Նախ Ռոբերտ Քոչարյանը եւ հետո իշխանության է եղել 10 տարի, տասնյակ տարիներ չի եղել։ Մենք այդ 10 տարվա համար կարող ենք պատասխանատվություն կրել եւ հիմա խաղաղության գործընթաց չկա, ամբողջ խնդիրը դրա մասին է։ Ալիևի շահերը սպասարկելը, Ադրբեջանի շահերը սպասարկելը, ներկայացնել որպես խաղաղության գործընթաց, կներեք, դա շատ մեծ միամտություն է։ Խաղաղության գործընթաց չի կարող լինել մի իրավիճակում, երբ կա պարտված կողմ, բանակը չվերականգնած կողմ եւ հանրային պառակտվածությունը խորացնող կողմ։ Ադրբեջանը, չէ՞ որ Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ զիջումների է գնացել հայտարարելով, որ կլինի պատերազմ ու մենք կպարտվենք։ Այդ ինչ խաղաղություն է, որ գիտի, որ հաստատ պատերազմ է լինելու, մենք պարտվելու ենք։ Դուք, մենք բոլորս էլ փողոցում ապրած մարդիկ ենք, չէ՞։ Դուրս մեկը եթե փողոցում ծեծ է կերել, ինչ որ մյուսի կողմից, այդտեղ հաշտությունը ծեծ ուտողը կարա սկսի, չի կարա, չէ՞։ Ծեծ ուտողը չի կարող, պրոբլեմն այն է, որ միջպետական հարաբերությունները դեռ այդ ասոցիացիայում դուք որպես պետություն այդ ծեծի մակարդակից չեք բարձրանում, պրոբլեմն է դա։ Լսեք, պարոն Թորոսյան, դուք մակարդակից մի խոսեք, դուք ազգային ժողովի ամբիոնից հայհոյանք հնչեցնող մարդ եք, ամոթ։ Ես հայհոյանք չեմ հնչեցրել, ես ձեր Լևոն Քոչարյանի հայհոյանքին եմ պատասխանել, դա դեռ չի նշանակում, որ ձեր մակարդակը բարձր է, դա նշանակում է, որ դուք կյանքի իրական կանոններին ծանոթ չեք, դրա համար Տիկին Հովսեփյանի։